Так, էս ավոկադոն գնել եմ ու արդեն փչանում է, չգիտեմ ինչ անեմ։ Իսկ ինչի ես գնել։ Դե բոլորը գնում են, ասեցի ես էլ գնեմ։ Բոլորը որ գլուխը պատին տան, դու էլ ես տենց անելու։ Հա բայց լուրջ, ինչ պատրաստեմ սրանով։ Ուրիշ ինչ ունես սառնարանում։ Դե ձու, կաթնաշոր, կանաչի։ Մի անգամ եմ ցույց տալիս։ Լվանում ենք երկու ձու, ավելացնում ենք կաթնաշորը։ Արխային եղել, կաթնաշորի համը չի զգացվելու։ Ես սիրում եմ այս փուլում միանգամից համեմել։ Ավելացնում եմ աղ, ու մինչ կաթնաշորը տապակվում է, ես արագ կտրատում եմ ավոկադոն ու բանջարեղենը։ Ավոկադոն այսօր հանդես կգա որպես օգտակար ճարպերի աղբյուր։ Ձուն ավելացնելու ժամանակն է։ Օպ։ Եթե ուզում ես scramble-ն ավելի սպիտակուցային լինի, կարող ես օգտագործել երկու ձու և մեկ ձվի սպիտակուց։ Ավելացնում ենք այն բանջարեղենից, որը ունենք տանը։ Ու ընդհանրապես կարևոր չի ինչ բանջարեղեն, կարևորը լինի թարմ ու համեղ։ Վերջում ավելացնում եմ հաց, որը նաև կարող ես տապակել թավայի վրա։ Դե ինչ, վերցրու քո ավոկադոյով բալանսավորված ափսեն։ Հա, բայց սկսում ես դուրս գալ, գիտես։